Հարգարժան վարչապետ, ես Դանիել Թադևոսյանն եմ, այս պահին բնակվում եմ Նորխարբեր թաղամասում, ունեմ երկխաղաքացիություն, 32 տարի բնակվել եմ Աթենքում, վերադարձել եմ 20 թվականի պատերազմից անմիջապես հետո, առաջին իսկ թռիչքը Աթենք Փարիզ Երևանով, և այդ ժամանակվանից ապրում եմ Հայաստանում. Հիմա հարց. Հարգարժան վարչապետ, արդյոք Հայաստանի Հանրապետությունը չունի հնարավորություն, թեկուզ և սահմանամերձ գոտիներում, սահմանամերձ գյուղերում բնակավայրեր կառուցելու և տա մարդկանց, որով այս պահին ես գիտեմ հազարավոր հայեր ցանկություն են հայտնում վերադառնալ այրենիք, սակայն չունեն այդ հնարավորությունը. Միթե հնարավորություն չկա, ես գիտեմ, որ շատ երկրներ, ինչպիսիք են Հունաստանը, Իսրայելը, Բուլղարիան, Թուրքիան, սահմանամերձ գոտիներում բնակավայրեր են կառուցել և բաժանել մարդկանց 10 տարի պայմանով առանց սահմանափոխելու, նրանք իրավունք չունեն ոչ վաճառելու, ոչ առևտրի, 10 տարի հետո վերադառնում է իրանց անունով, կխնդրեի վերանայեք այս հարցը, իսկ ընդհանուր առմամբ շնորհակալ եմ ձեզանից, Փառք Աստծո, որ դուք կաք, ես համոզված եմ, որ ողջ փյուրքահայությունը, որով չկա մեկը, որ ես շփվեմ ու բողոքեն, որ ասեն վարչապետը լավը չի կամոն, դա ոմանք շրջապատներ են, որ փորձում են անել, բայց դա անհնարին է, ցանկանում եմ ձեզ ամենալավը, հաջողություն ձեր գործում, շնորհակալություն, պարոն վարչապետ, խնդրեմ պատասխանեք այդ հարցին, արդյոք հնարավորություն կա, որով իրավ հազարավոր հայեր, ես գիտեմ, որ ցանկություն ունեն վերադառնալ Հայաստան, բայց չեն կարողանում միայն և միայն պայմաններ չունենալու պատճառով, շնորհակալություն. Շնորհակալ եմ, նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ ձեր վերադարձի համար, և ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաև ձեր աջակցության խոսքերի համար, բայց մյուս կողմից եկեք չչափազանցնենք, մենք գիտենք, որ և Հայաստանում, և Սփյուռքում կան շատ մարդիկ, ովքեր ոչ միայն քննադատաբար, այլև նույնիսկ ռադիկալ տրամադրված են, և դա որտեղ օբյեկտիվ, որտեղ սուբյեկտիվ պատճառներով, բայց դա հիմա չքննարկենք, իմ ասածն այն էր, որ շնորհակալ եմ աջակցության համար, բայց նաև չափազանցնել պետք չի, ձեր հարցի պատասխանը իրականում տրված է, և ձեր հարցը ևս մեկ անգամ ինձ համոզում է, որ մենք մեր ծրագրերը չենք կարողանում տեղ հասցնել և իրազեկել պատշաճ մակարդակով։ Տեսեք, արդեն մի քանի ամիս, նույնիսկ տարվա սկզբից գուցե, Հայաստանում գործում է հետևյալ ծրագիրը, մենք ասում ենք, որ յուրաքանչյուր քաղաքացի, ով սահմանամերձ բնակավայրում մեր կառավարության հաստատած ցանկի, կկառուցի տուն, մենք այդ տունը կառուցելու համար տալիս ենք, այսինքն բանկը պիտի տա 16 միլիոն դրամ, և 16 միլիոն դրամի վարկ է տալիս բանկը, և կառավարությունը պարտավորվում է փակել և մայր գումարը, և տոկոսները, այսինքն պատկերացրեք 16 միլիոն դրամ տալիս ենք մարդուն, և ասում ենք տուն կառուցի, բայց մարդը իր կողմից պետք է այդ սահմանամերձ գյուղում ունենա հողամաս, և նաև ինքը պետք է շատ թեքիչ լավ վարկային պատմություն ունենա, և նաև պետք է գնա և ինքը բանկից ստանա այդ վարկը։ Ընդհանրապես ես ձեզ մի բան ասեմ, հույս ունեմ ճիշտ կհասկանաք, ես մի քիչ հոռետեսորեն եմ վերաբերվում այն ծրագրերին, որտեղ մենք քաղաքացուն ամեն ինչ տալիս ենք, իրեն ասում ենք, դու ոչ մի բան մի արա, դու ուղղակի նստի տեղդ։ Ես կարծում եմ, որ նաև այդ քաղաքացու նկատմամբ հարգանքի դրսևորում է, որ իրեն աջակցում ենք, բայց նաև իրեն մղում ենք գործողության։ Հիմա եթե մարդիկ ուզում են գան, պարզ է, որ հնարավորությունները սահմանափակեն և այլն, բայց կարծում եմ, որ այդքան տարի աշխատելով և այլն, ինչքան հաջող, ինչքան անհաջող, կարելի է սահմանամերձ գյուղում ձեռք բերել բնակարաններություն, հողամաս, փոքր հողամաս, որի վրա կարելի է կառուցել տուն, և գնալ աշխատել բանկի հետ, փորձել համոզել, ներկայացնել և այլն, և ստանալ այդ վարկը, պատկերացրիք,
մենք ուզում ենք եւ այդ ծրագրերն էլ լավ չեն լինի, որ ամեն ինչ անի պետությունը, որովհետեւ այդտեղ էլի ակտիվանում է կոռուպցիա, չարաշահում, որակ, մարդիկ ասելու են եկեք տեսեք ինչ որակով են կառուցել տունը, լավ չեն կառուցել, մենք մարդկանց ասում ենք կլինի փողը տանք, դուք գնացեք կառուցեք, եւ իմիջայլոց այս ծրագիրը բաց է բոլորի համար, իհարկե էլի եմ ասում, ես հիմա նախ անգիր չեմ հիշում եւ չարժել, որ ձանձրացնեմ ձեզ այդ որոշման մանրամասները կառավարության ներկայացնելու համար, բայց ձեր ասածը սահմանամերձ բնակավայրերի մասով արդեն լուծված է։ Մեր խնդրանքն է մեր սիրելի քաղաքացիներին, մենք գործի 70%-ը անում ենք, 30%-ն էլ թող իրենք անեն, հող պետք է ձեռք բերեն, գիտեք ամենաէժան են, ամենաէժան հողակտորներն են սահմանամերձ գյուղերում, բանկի հետ աշխատեն, որպեսզի այդ պրոցեսը գնա, բայց ես կարծում եմ նաև լրացուցիչ տեղեկություններ, իմիջայլոց Տիկին Բաղդասարյան, մենք կարող ենք նաև հումանիտար կենտրոնի առաջիկա եթերներից մեկը, մանրամասն տրամադրենք եթերը, այս ծրագիրը ներկայացնելու համար, որը իմիջայլոց կարծում եմ շատ էական եւ հետաքրքիր է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների համար, ովքեր կստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կամ ոչ միայն։ Այսինքն որ մենք այդ ծրագրերի մեջ անընդհատ զգում ենք, բացատրում ենք, բայց մեկը իրանք մի քանի էջանոց կառավարության որոշումներ են, իրանց մեջ նրբություններ, իրան մարդկանց պետքա բացատրել, գուցե բանկերի ներկայացուցիչներին էլ հրավիրենք, իրենք էլ իրաց տեսակետից ասեն, որպեսզի այդ իրազեկման խնդիրը կա։ Տեսեք քաղաքացին այդքան իր խոսքից երևում էր, որ ինքը քաղաքականապես ակտիվ լրատվությանը հետևում է եւ այլն եւ այլն, բայց տեսեք նույնիսկ ինքը այդ ծրագրի մասին քանի անգամ է կառավարության նիստերում խոսել, տեղակ չեն, պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք եւ հումանիտար կենտրոնի առաջիկա եթերներից մեջ, գուցե մենք հանրային հեռուստատեսության մեր գործընկերներին էլ դիմենք, այն ծրագրերը, որոնք պոտենցիալ շատ մեծ թվով մարդկանց հետաքրքիր կլինեն, իրենց էլ կխնդրենք, գուցե հատուկ քննարկ ներ կազմակերպեն, մարդը գա, օրինակ գտնենք մարդու, ով աշխատում է եւ դեռ չի կարողացել ստանալ այդ գումարը, գուցե հրավիրենք, ինքը գա պատմի, ասի էստեղ գնացի, էս պատասխանեցին, լինեն բանկի ներկայացուցիչները, նախարարության ներկայացուցիչները, հրապարակային քննարկում անենք, որպեսզի հասկանանք ինչ մեխանիզմ է, ինչն է սխալ աշխատում, որ այսքան ասում ենք, մարդիկ տեղակ չեն, բայց վերջերս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը զեկուցեց, որ արդեն 200-ին մոտ եւ գուցե ավելի ծրագրեր ունենք, այսինքն ես նույնիսկ երբ որ Սյունիքի մարզը այցելեր, տեղ համայնքում, տեղ խոշորացված համայնքում իմ աչքով տեսա տուն, որը 70%-ով կառուցված էր այդ ծրագրի շրջանակներում։ Հարգելի հարցի հեղինակ, ուզում եմ հստակ պատասխանել, որ այդ մեխանիզմը արդեն գործում է, պարզապես ոչ թե մեր տրամաբանությունն էնա, որ մենք տունը կառուցենք տանք, մենք ապահովենք, որպեսզի մարդը գնա գումարը ստանա, ընդ որում այդ վարկի ոչ մայր գումարը, որ 10%-ը ստացողը չի փակելու է կառավարությունը, մարդուց քաղաքացու մնում է փողը վերցնի, հողամաս ունենա, գնա իր տունը կառուցի։